Մի քանի անգամ խոստացված ու այդպես էլ կյանքի չկոչված առողջապահության համընդհանուր ապահովագրության նախագիծը հասավ խորհրդարան։ Առաջին փուլի մեկնարկը 2026-ին է։ Սա պատմական քայլ է եւ մենք պիտի անենք հնարավորինս, որպեսզի մեր քաղաքացիները գոհ մնան մեր երկրում տեղի ունեցած փոփոխություններից։ Առողջությունը մասնավորի հետ ապահովագրած մարդիկ ստիպված կլինեն հրաժարվել ստորագրած պայմանագրից հանուն պետական պարտադիրի։ Գուցե նրանց ավելի լավ պայմաններ են առաջարկել։ Քանի դեռ ես ձեր առաջարկած ծառայությունների փաթեթը չեմ տեսել, համեմատելու բան չունեմ, ես չեմ կարող հղվել մենակ այն բանի վրա, որ նախարարը Facebook-ով ասել է, գիտեք, լավ է լինելու։ Նախ ես չեմ ասել լավ է լինելու կամ վատ է լինելու, Տիկին Գյուրեղյան ջան։ Եվ չգիտեմ ինչու եք այդպես անընդհատ բանը կշտամբում Facebook-ով։ Ես չեմ կշտամբում, ես հարգելի գործընկերներ, խնդրում եմ շատ լավ հարցս հստակ է։ Կոնկրետություն է ուզում նաև Աննա Գրիգորյանը, ընդդիմադիր падգամավորները փնտրել ու չեն գտել ապահովագրությամբ մատուցվող բուժծառայությունների ցանկը։ մի ամիս հետո Պրոցեսը պետք է սկսվի, դուք դեռ փաթեթ չունեք ձևավորած։ Եկել եք ազգային ժողովի։ Տիկին Գրիգորյան, չէ, բայց դուք էլ մանիպուլյացիաներ մի արեք եւ իմ ելույթներին գնահատականներ մի տվեք։ Ձեր պաթետիկ հարցերին ես կպատասխանեմ։ Անահիտ Ավանեսյանը հակադարձում է, եթե ցանկն այդքան հետաքրքիր էր, ինչու ավելի վաղ հարցում չեն արել։ Պարտավոր եք այսօր իմ հարցերին պատասխանել եւ ես իրավունք ունեմ այսօր տալ կամ գրավորում։ Դա ինչ ասելու բան է։ Սա իմ իրավունքն է այսօր տալու, ես այսօր եմ տալու։ Նախարարը հստակեցնում է, համընդհանուր ապահովագրության փաթեթում այն ծառայություններն են ընդգրկվելու, որոնց միջոցով հնարավոր է կյանքեր փրկել, կանխել հաշմանդամությունը։ Չունենանք աղքատացում այն պարագայում, երբ որ մարդը ստիպված է տունը վաճառել, օրինակ սրտի վիրահատության համար։ Առաջին փուլում տարեկան 129,600 դրամ կվճարեն քաղաքացիները ապահովագրությունից օգտվելու համար։ Խոսքը 200,000-ից բարձր աշխատավարձ ստացողների մասին է։ Մեկնարկային տարում փաթեթի շահառուներ են դառնալու նաև մինչև 18 տարեկանները, 65 տարին լրացածները, հաշմանդամություն ունեցողները, սոցիալապես անապահովները։ Ամսական 10,800 դրամ վճարելու բեռը թեթևացնելու մեխանիզմ է առաջարկում կառավարությունը։ Յուրաքանչյուրը կարող է որոշել, որպեսզի զինապահ հիմնադրամին իր վճարած գումարի մի մասը ուղղի սեփական առողջության ապահովագրությանը։ 200,000-ից 500,000 դրամ ստացող քաղաքացիները այսօր զինապահ հիմնադրամին վճարում են 5,500 դրամ։ Նրանք կշարունակեն վճարել 1000 դրամ զինապահ հիմնադրամին եւ 4,500 դրամը հնարավորություն կուղեն ուղղել արդեն առողջության ապահովագրությանը։ Մինչև 200,000 դրամ վաստակող քաղաքացիները ապահովագրության համակարգ կընդգրկվեն 2027 թվականից։ Այն, որ համակարգի ներդրումը ձգձգվել է, նաև նախարարն է համաձայնում, ասում է, ձգձգվում է 90-ականներից։ Իզաբելլա Հովհաննիսյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։